Բարև ձեզ։ Այսօր մենք շարունակելու ենք աշխատել Scratch միջավայրում եւ այսօր սովորելու ենք մի նոր extension, որը կոչվում է Video Sensing։ Եկեք նախ ստեղծենք նոր նախագիծ։ Video Sensing-ը իրենից ներկայացնում է հետաքրքիր extension, որը կապվում է մեր համակարգչի տեսախցիկի հետ։ Եվ դա մեզ թույլ կտա, որպեսզի մենք մեր կերպարներին կարողանանք կառավարել նաեւ մեր ձեռքի շարժումներով։ Եկեք մուտք գործենք extension-ներ հատվածը։ Այստեղ ընտրենք Video Sensing տարբերակը։ Եվ տեսնում ենք, որ միանգամից միացավ մեր համակարգչի տեսախցիկը։ Կատվին տանենք մի կողմ եւ եկեք ծանոթանանք հերթով այս Video Sensing Extension-ի մեջ առկա բոլոր բլոկերին։ Առաջի բլոկը այն կոչվում է When Video Motion bigger than 10, այսինքն երբ որ Video Motion-ը մեծ է 10-ից։ Դա նշանակում է, որ երբ որ մենք մեր տեսանյութում շարժենք մեր ձեռքերը կամ շարժվենք, նա չափում է մեր շարժումը որևէ աստիճանով եւ արտահայտում դա թվերով։ Եվ եթե այս շարժման աստիճանը մեծ է 10-ից, մենք կարող ենք նշել, թե ինչ անի այդ ժամանակ մեր օրինակ կատու կերպարը։ Սա առաջի բլոկը։ Երկրորդ բլոկը, որը կոչվում է Video Motion on Sprite, վիդեոյի շարժումը կարող է լինել կամ մեր սպրայթի վրա, կամ այստեղ stage տարբերակ ենթադրեմ կամ ետևի հատվածում։ Եվ դուք կարող եք առանձին յուրաքանչյուր դեպքի համար տարբեր կոդավորում իրականացնել։ Այստեղ ոչ միայն մենք կարող ենք իմանալ շարժման չափը, այլ նաև ուղղությունը։ Այստեղ motion-ի տարբերակում, այստեղ motion-ը ընտրենք direction եւ կարող ենք չափել նաեւ մեր շարժման ուղղությունը։ Հիմա անցնենք հաջորդ բլոկին։ Turn video on։ Սա նշանակում է տեսանյութը միացնել, բայց քանի որ մեզ մոտ այն միացած է, մենք կարող ենք փորձել անջատել այն։ Ընդհանրապես այստեղ on-ը փոխում ենք off տարբերակը եւ եթե հիմա սեղմեմ նրա վրա, տեսնում ենք, որ տեսանյութը անջատվեց։ Հիմա փորձենք նորից միացնել։ Ահա, տեսանյութը միացրեցինք եւ կարող ենք նաեւ շրջել տեսանյութը, այսպես on-ի վրա սեղմենք եւ ընտրենք on flipped տարբերակը։ Եթե կրկին սեղմեմ, տեսնում ենք, որ տեսանյութը շրջվեց։ Հիմա այստեղ կրկին փոխենք on եւ տեսանյութը սկզբնական դիրքով է։ Անցնենք առաջ, վերջին բլոկը այստեղ, որը կոչվում է Set Video Transparency, դա փոխում է մեր տեսանյութի թափանցելիությունը։ Եթե այստեղ 50-ի փոխարեն ես մուտքագրեմ ավելի փոքր թիվ, օրինակ այստեղ գրեմ 20 եւ սեղմեմ վրան, տեսնում ենք, որ տեսանյութի պատկերը ավելի հստակեցվեց, քանի որ նրա թափանցելիությունը մենք իջացրեցինք, այն այդքան էլ թափանցիկ չի հիմա, բայց եթե այստեղ ես փոխեմ օրինակ եւ գրեմ օրինակի համար 100, տեսնում ենք, որ տեսանյութը ընդհանրապես չի երևում, իրականում այն անջատված չէ, այն միացված է, միայն այն 100%-ով թափանցիկ է, այդ պատճառով մենք չենք տեսնում։ Եկեք այստեղ կրկին վերադարձնենք 50 արժեքը։ Եվ ահա, տեսանյութը կրկին միացված է։ Եկեք փորձենք օգտագործելով այս բլոկերը պատրաստենք հետաքրքիր նախագիծ կապված մեր կատվի հետ։ Օրինակ անենք այնպես, որպեսզի կատուն հետևի մեր շարժման ուղղությանը։ Դրա համար հեռացնենք սա, տեղադրենք այստեղ դրոշակը եւ մենք անդադար կստուգենք, թե ինչպիսին է մեր տեսանյութի ուղղությունը, բայց եկեք նախ եւ առաջ տեսնենք, թե ինչպես է արտահայտվում ուղղությունը, որպեսզի կարողանանք if-ի պայմանը ավելի ճիշտ գրել։ Այստեղ տեղադրենք looks բաժնից save բլոկը, նրա ներսում այստեղ տեղադրենք մեր քիչ առաջ ծանոթացած video motion բլոկը։ Միայն այստեղ motion-ը ընտրենք direction, այստեղ պետք է տեղադրենք նաև forever բլոկը, որպեսզի անդադար այդ տվյալները տեսնենք։ Հիմա սեղմենք դրոշակը, եւ եթե շարժումը լինում է ձախ կողմում, այն ընդունում է մինուս արժեքը, եթե ավելի աջ կողմում է, այն ընդունում է արդեն դրական արժեքը։ Փորձելու ենք մենք այդպես ստուգել արդյոք մեր ուղղությունը համընկնում է կատվի ուղղության հետ թե չէ, եւ ըստ դրա կառավարել նրան։ Հանենք այս save բլոկը Եվ այստեղ տեղադրենք if then else բլոկը։ If-ի ներսում մենք պետք է ստուգենք, թե ինչպես է ուղղված մեր direction-ը։ Այստեղ տեղադրում ենք մեծ է բլոկը եւ նշում. Եթե video direction-ը մեծ է օրինակ 0-ից, այդ ժամանակ մեր կատուն ինչ գործողություն պետք է կատարի։ Նա պետք է շարժվի դեպի աջ, քանի որ մեր տեսանյութի ուղղությունը աջ կողմում է։ Դրա համար motion-ից տեղադրում ենք ուղղակի move 10 steps բլոկը։
Եվ այնուհետև հակառակ դեպքում արդեն պետք է հակառակ կողմ ուղևորվի, եթե մենք ձախ կողմում ենք շարժում կատարում։ Այսպես։ Հիմա սեղմում ենք դրոշակը, եթե ես աջ կողմ եմ անում, կատուն արդեն գալիս է դեպի այս կողմ, եթե ձախ կողմում է շարժումը, գալիս է դեպի ձախ։ Հիմա եկեք անցնենք առաջ և պատրաստենք մեկ այլ հետաքրքիր նախագիծ, բայց այս դեպքում մեզ անհրաժեշտ չի կատուն, մեզ անհրաժեշտ է լինելու այլ կերպար, օրինակ գնդակ։ Նրա օգնությամբ մենք կփորձենք անել հետևյալը։ Ես ձեռքով կփորձեմ կպնել գնդակին և այդ ընթացքում նա կանհետանա ու կհայտնվի պատահական այլ տեղում։ Մեզ անհրաժեշտ է, որ և դրոշակը սեղմված է, այդ ժամանակ գնդակը պետք է երևա, դրա համար տեղադրում ենք looks բաժնից show բլոկը։ Այստեղ պետք է նշենք նաև, որ երբ որ մենք ձեռքով արդեն մեր շարժումը կլինի մեր սպրայթի վրա կամ նրա հարժեքը մեծ կլինի 10-ից, այդ ժամանակ մեր գնդակը անհետանա և հայտնվի այլ վայրում։ Դրա համար վերցնում ենք արդեն video sensing բաժնի, ահա այս when video motion bigger than 10 բլոկը և այստեղ նշում, որ մեր գնդակը անհետանա։ Դրա համար այստեղ տեղադրում ենք hide բլոկը և արդեն այն անհետացավ, հիմա պետք է նշենք, որ գոնե 1 վայրկյան հետո այն հայտնվի այլ տեղում։ Տեղադրում ենք wait 1 second բլոկը, իսկ նրա ներքևում տեղադրենք go to random position բլոկը։ Եվ այստեղ նշենք նաև shown, որպեսզի այլ տեղ հայտնվելու ժամանակ մենք նրան տեսնենք։ Looks բաժնից show բլոկը։ Ահա, եթե ես հիմա շարժեմ նրա վրա, նա անհետանում է և հայտնվում այլ տեղում։ Այսպես հետաքրքիր խաղ է ստացվում, բայց կարող ենք ավելի հետաքրքրել նրան և ավելացնենք նաև միավորների հատվածը, ինչպես նաև թայմեր։ Մինչ թայմերը եկեք այստեղ տեսանյութի հետ կապված, տեսանյութը միացվի ոչ թե հենց scratch-ը բացվելու պահին, այլ երբ մենք կսեղմենք դրոշակը։ Դրա համար դրոշակի ներքևում տեղադրում եմ turn video on բլոկը։ Հիմա անցնենք առաջ, ավելացնենք նաև միավորների հատված, դրա համար այստեղ գնում ենք փոփոխականներ բաժինը, սեղմում make a variable ու այստեղ գրում նրա անվանումը, օրինակ points։ Սեղմում ենք OK և նախ և առաջ մեր միավորները 0 պետք է լինեն։ Դրա համար այստեղ տեղադրում ենք, որ points-ը լինի սկզբում 0, իսկ հետո արդեն նշում ենք, որ ամեն անգամ նա մեր միավորը 1-ով ավելացնի։ Այստեղ ավելացնենք նաև այս բլոկը։ Ահա այսպես։ Հիմա անցնենք թայմերին, որ երբ ժամանակը լրանա, մեր խաղը ավարտվի, որպեսզի այն անվերջ չլինի, իհարկե սա կարող եք ավելացնել ձեր ցանկությամբ։ Հիմա մեզ անհրաժեշտ է ևս մեկ փոփոխական թայմեր անունով։ Ահա։ Հիմա պետք է անենք հետևյալը։ Անդադար թայմերի արժեքը պակասեցնենք 1-ով, իսկ թայմերի արժեքը թե որքան է լինելու, դա նույնպես կարող եք որոշել դուք։ Օրինակ ես կդնեմ 40 վայրկյան կամ սկզբի համար եկեք ավելի քիչ 30 վայրկյան դնենք։ Դրանից հետո մեզ անհրաժեշտ է դրոշակը, այնուհետև repeat until բլոկը, քանի որ գործողությունը պետք է ավարտվի, երբ որ մեր թայմերը 0-յանա։ Դրա համար այստեղ տեղադրում ենք հավասարը։ Հավասարի այս կողմում տեղադրենք մեր թայմերը, իսկ 50-ի փոխարեն գրենք 0։ Երբ թայմերը դառնա 0, repeat-ը կավարտվի։ Իսկ ինչ պետք է անի repeat այդ ընթացքում, նա պետք է թայմերի արժեքը 1-ով անդադար պակասեցնի։ Եվ որպեսզի այս թայմերը նման լինի մեր իրական վայրկյանների քանակին, իրական ժամանակին, այստեղ ավելացնենք նաև սպասել 1 վայրկյան։ Control բաժնից wait 1 second։ Ահա այսպես, և երբ որ ավարտվեց ժամանակը, այդ ժամանակ պետք է ավարտվի ամբողջ խաղը, դրա համար տեղադրում ենք stop all և իհարկե անջատում տեսախցիկը։ Turn video արդեն off։ Հիմա սեղմենք դրոշակը, այստեղ մենք թույլ ենք տվել մի փոքրիկ սխալ, այստեղ չենք փոխել points-ի անունը timer։ Հիմա կրկին սեղմենք դրոշակը և ահա միացավ մեր տեսախցիկը։ Եվ այստեղ արդեն նաև նշենք -1 և սեղմենք դրոշակը, արդեն ժամանակը գնում է և մենք կարող ենք խաղալ, երբ որ արդեն լրանա 30 վայրկյանը, այդ ժամանակ խաղը կավարտվի և տեսախցիկը կանջատվի։ Ահա մնաց 2 վայրկյան
Եվ ավարտվեց ժամանակը, ինչպես նաև անջատվեց տեսախցիկը։ Ահա եւ այսպիսի հետաքրքիր խաղ մենք պատրաստեցինք։ Կարող եք այստեղ նաև դուք ավելացնել ավելի հետաքրքիր հնարավորություններ, օրինակ տեսախցիկի պայծառությունը գնալով թուլանա, եթե ժամանակը պակասում է, եւ այլ հետաքրքիր գաղափարներ կարող եք մտածել։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն։